սխալվել թե չսխալվել, որն է հոգեպես ավելի ազնիվ։ Միշտ էլ կարելի է ցանկացած փոփոխություն ասել, դե այն ժամանակ սխալվել են, ով անսխալական է կամ մեղք չի գործել, թող առաջինը վրաս քար գցի։ Գիտեք, կան իրական պատճառներ, կան գեղեցիկ պատճառներ, սխալվելու պատճառը իհարկե շատ գեղեցիկ է հնչում։ Երեկ մեռելոց էր, երկու օր առաջ զատիկ էր, բա պետք է ներենք։ Ժողովուրդ, չկա տենց բան։ Պատահական այս մարդիկ, որ ոչ թե պատահական, իրանք հասկանում են, որ իրանց գնացքն արդեն մեկնել է, գնչուին ճակատագիրը բախտը բացել է, եւ հիմա անգել են փրփուրներից են կախվում։ Հա, Մինասյան Արծվիկը ճիշտ ասեց, ժողովուրդ, ձեր անցյալ տարվա, անցյալ ընտրությունների պլակատները մենակ ձեր Նիկոլ էր գրած։ Մենակ մի անուն էր։ Չկար այլ պլակատներ, որտեղ թիմի այլ անդամներ լինեին, խոստումներ լինեին։ Միգուցե կար, բայց 10-ից 9-ը ձեր Նիկոլն էր։ Բա գնայի կուսակցությունով, քաղաքացիական պայմանագրով գնայեք, ինչի եք ձեր Նիկոլով գնում։ Անձնակենտրոն ինչ որ մի խնդիր է։ Եվ հիմա Ալեն Սիմոնյանը ստեղ լիներ, կվերականգներ ձայնս, իրավունք։ Սիրելի հայրենակիցներ, սա իրական գնահատման հետևանք է իրանց արածը։ Հասկանում են, որ վերջ պրծել է, եւ փորձում են տարբեր ձևերով, տարբեր խոչընդոտներ անել։ 22 թվականից կարդում էիք այդ օրենսգիրքը։ Ես կոչ եմ անում, ես երկրորդում եմ Տիկին Վարդանյանին, շարունակեք կարդալ, մի հատ հասկացրեք, տեսեք, էլ ինչ սխալներ կան։ ՏԴԹ, ЦՁՑ, ՃՋՉ, եռաստիճան բաղաձայնների կարգը պահպանված է, խախտված է, որ հանկարծ ընտրություններից 3 օր առաջ չասեք, էլի մի սխալ բան էլ ստեղ կա, եկեք էս ինչ որ կազմակերպ, էս դաշինքի կամ կուսակցության գրանցումը չեղարկենք։ Ուշ է, Տիկին Վարդանյան, ուշ է, մշուշ է, ձեր գնացքը գնացել է։